Air India ավիաընկերության ուղևորատար Boeing 787 ինքնաթիռը թռիչքից հետո կործանվել է Հնդկաստանի արևմուտքի Ահմեդաբադ քաղաքի օդանավակայանի շրջանում։ Ինքնաթիռում եղել է 242 մարդ, 230 ուղևոր և անձնակազմը։ Տեղական ոստիկանության տվյալով ողջ մնացածներ չկան։ Օդանավն Ահմեդաբադից ուղևորվելիս է եղել դեպի Լոնդոնի Գեթվիկ օդանավակայան։ Ավիաընկերության մամուլի ծառայությունը հայտնել է, որ ընկերությունը պարզում է տեղի ունեցածի մանրամասները։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության 35 երկրից կազմված կառավարիչների խորհուրդը բանաձև է ընդունել Իրանին մեղադրելով միջուկային զենքի չտարածման երաշխիքների մասին համաձայնագրի շրջանակում իր պարտավորությունների խախտման համար։ Բանաձևը նախաձեռնել են Միացյալ Նահանգները և Եվրոպական եռյակը՝ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Գերմանիան։ Նման որոշում է ընդունվել 20 տարվա ընթացքում առաջին անգամ։ Կառավարիչների խորհուրդը նշել է, որ 2019 թվականից ի վեր Իրանը ոչ լիարժեք է համագործակցել գործակալության հետ և չհայտարարագրված միջուկային նյութերի ու բազմաթիվ օբյեկտներում գործունեության վերաբերյալ պատշաճ տեղեկություն չի փոխանցել ՄԱԿ-ի կառույցին։ Իրանի արտաքին գործերի նախարարությունը և Իրանի ատոմային էներգիայի կազմակերպությունը դատապարտել են Ատոմային էներգիայի միջազգային գործակալության կառավարիչների խորհրդի բանաձևը։ Իրանական կողմը պնդել է, որ մշտապես հետևել է ԱՄԳ-ի առջև ստանձնած իր պարտավորություններին, իսկ ընդունված բանաձևը քաղաքական կողմնակալության հետևանք է և չունի որևէ փաստական հիմք։ Բաղդադում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան ոչ հիմնական աշխատակիցները և նրանց ընտանիքներն անվտանգության նկատառումներով կտարհանվեն։ Այդ մասին հաղորդել է BBC-ն։ Որոշումը հաջորդել է Միացյալ Նահանգների և Իրանի միջև բանակցությունների 5 փուլին։ Այո, նրանք դուրս են գալիս, քանի որ Մերձավոր Արևելքը կարող է վտանգավոր վայր լինել, Վաշինգտոնում լրագրողներին հայտնել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը՝ հավելելով, որ թույլ չի տա Իրանին միջուկային զենք ունենալ։ Իրանի պաշտպանության նախարար Ազիզ Նասիրզադեն հունիսի 11-ին հայտարարել էր, որ եթե բանակցությունները ձախողվեն և Վաշինգտոնը հարված հասցնի Իրանին, Թեհրանը կպատասխանի՝ հարվածելով տարածաշրջանում գտնվող ամերիկյան բազաներին։ Թեհրանը պնդում է, որ ուրանի հարստացման ծրագիրը նախատեսված է քաղաքացիական նպատակների համար և միջուկային զենք ստեղծելու նպատակ չկա։ Ուկրաինան հայտնել է, որ գիշերը ռուսական անօդաչուները հարձակվել են Խարկովի վրա։ Քաղաքապետ Իգոր Տերեխովի խոսքով գրանցվել է 11 հարված, գնդակոծության են ենթարկվել բնակելի շրջաններ, ուսումնական հաստատություններ, մանկապարտեզներ, ենթակառուցվածքներ։ Վնասվել են տասնյակ ավտոմեքենաներ, կոտրվել են դպրոցների և տների ապակիները։ Բնակելի շենքերի և ուսումնական հաստատությունների տարածքներում հրդեհներ են բռնկվել։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տվյալով տուժել է 14 մարդ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ գիշերը ՀՕՊ ուժերը խոցել և որսացել են 52 ուկրաինական անօդաչու թռչող սարք։ 41 ԱԹՍ ոչնչացվել է Բելգորոդի շրջանի երկնքում, 6-ը Բրյանսկի, 3-ը Մոսկվայի շրջանի, 2-ը Ղրիմի։ Ռոսավիացիայի տվյալով 1 ժամ տևողությամբ ինքնաթիռների վայրէջքների և թռիչքների սահմանափակումներ են կիրառվել Մոսկվայի Վնուկովո և Շերեմետևո օդանավակայաններում։ Բելգորոդի շրջանի ղեկավար Վյաչեսլավ Գլադկովը հայտնել է, որ մարդատար մեքենային անօդաչու թռչող սարքի հարվածից վիրավորվել է խաղաղ բնակիչ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն ամերիկացի ժողովրդի անունից շնորհավորել է ռուսաստանցիներին Ռուսաստանի օրվա կապակցությամբ։ Այդ մասին հայտնել է պետքարտուղարության մամուլի ծառայությունը։ Միացյալ Նահանգները հանձնառու է աջակցելու Ռուսաստանի ժողովրդին ավելի լուսավոր ապագայի կառուցման իր շարունակական ձգտումներում։ Օգտագործելով այս հնարավորությունը՝ վերահաստատում ենք Ռուսաստանի Դաշնության հետ կառուցողական փոխգործակցության Ամերիկայի Միացյալ Նահանգների ցանկությունը Ռուսաստանի և Ուկրաինայի միջև կայուն խաղաղություն հաստատելու համար։ Հուսով ենք, որ խաղաղությունը կխթանի մեր երկրների միջև փոխշահավետ հարաբերությունների հաստատումը, նշված է Միացյալ Նահանգների պետքարտուղարի հայտարարության մեջ։ Լեհաստանի խորհրդարանի ստորին պալատը քվեարկել է վարչապետ Դոնալդ Տուսկի կոալիցիոն կառավարությանը վստահություն հայտնելու օգտին։ Սեյմի կայքում հեռարձակված քվեարկության արդյունքների համաձայն՝ նախարարների կաբինետի աշխատանքին կողմ է քվեարկել 243 պատգամավոր, դեմ՝ 210, ձեռնպահ չի եղել։ Վստահության քվե անցկացնելու խնդրանքով Սեյմին էր դիմել վարչապետ Տուսկը նախագահի ընտրությունում իշխող կոալիցիայի թեկնածու Ռաֆալ Ճասկովսկու պարտությունից հետո։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։